Line առումով եթե քննարկելու լինենք, տարբեր ընկալումներ կան եւ գնահատականներ կան։ Մեզ համար վերջին այսպես երևացող ցուցիչը այդ վիճակագրական հարցումներն են, սոցիոլոգիական, որ հասարակությունը կարծես թե վերագնահատում է ինքն իրեն եւ բոլոր կառույցներից առաջին տեղում վստահելիության իմաստով եկեղեցին է։ Սա եւ պարտավորեցնող է եւ միևնույն ժամանակ էլ ավելի խորքային իմաստով մեր ժողովրդի հետ գործելու առաքելությունը իրականացնելու նշանակություն ունի։ Միևնույն ժամանակ նաեւ այս հատկապես այդ պատերազմյան այս շրջանին թեպետ սխալ արտահայտությունը դա, որովհետեւ պատերազմը չի վերջացել եւ դրա ցցուն արտահայտությունը մեր գերեվարված եղբայրներն ու քույրերն են Արցախում եւ ընդհանրապես մեր բոլոր սահմանագոտիներում եւ մեր կյանքում, ներքին կյանքում։ Եվ հատկապես այս շրջանի եկեղեցին որոշակիորեն, թե իր խոսքով, թե իր գործով, կարող եմ ասել, որ խրամատավորված վիճակ ունի պահելու համար գոնե այս պահին այն մեր ինքնության առանձնահատկությունները եւ այն վեհագույն գաղափարները, որով մենք ոչ միայն այս վերանկախացումից հետո 30 տարիներին Արցախյան ազատագրումով եւ բոլոր այս մեր վերելքի ժամանակաշրջանը, անկախ նրանից թե ներքին կյանքում ինչ վայրվերումներ ենք ունեցել, այդ ժամանակաշրջանը եկեղեցին գնահատելով կարողանում է գոնե ինչպես ասաց իր խոսքով եւ գործով պահել այդ բոլորը։ Այսօրվա քայքայված հանրային ինստիտուցիոնալ առումով կյանքում առանց չափազանցության կարող եմ ասել, որ միակ կարելի ասել մնայուն կառույցը որպես համակարգ գործող եւ նաեւ կրող արժեքային իմաստով մնացել է եկեղեցին, եւ դա կարծես վերջին հանգրվանը լինի մեր թե հոգեվոր առումով, թե ազգային նկարագրի արժեքային առումով եւ թե նաեւ հանրային կյանքի, ես մեծ բառ չեմ ասի, բայց վերահաշտեցման առումով։ Եկեղեցի պետություն հարաբերություն ասելը դա իմ կարծիքով մի քիչ սխալական է, որովհետև պետությունը երբեք կառավարությունը չէ եւ որևէ կառավարություն ներառյալ ներկայիս գործող կառավարությունը երբեք էլ պետություն որպես այդպիսին չէ, այլ ժամանակավոր կառավարիչներ են, որոնք այս կամ այն ձևով փորձում են իրականացնել այս պահին չգիտեմ ինչ։ Եվ եկեղեցին իր մնայուն դիրքավորման մեջ է, ինչպես շատ հաճախ ասել եմ, ճշմարտության մասին խոսելով այն երևույթների մասին, որոնք այնքան էլ երևույթ չեն որպես անցողիկ, այսպես գնահատական տալով, այլ մեր կյանքի խորքային փոփոխության մասին են։ Դրանք առաջին հերթին վերաբերում է մեր հայրենիքին, մեր անվտանգությանը, մեր անվտանգություն եւ հայրենիքը ասելով բնականաբար առաջնահերթ մեր Արցախ աշխարհն է մեր մտքում եւ մեր արտահայտությունների մեջ, ինքնորոշման իրավունքին մեր արցախական ժողովրդի, որը մեր ինքնորոշման իրավունքն է լայն առումով, մեր գոյության իրավունքի եւ ինչպես նաեւ սոցիալական խնդիրները, որոնք այսօր գոյություն ունեն արժեբանական իմաստով, դրանք կլինեն ընտանիքին վերաբերող, ընտանիքից դուրս նաեւ բանակին վերաբերող, հարաբերություններին վերաբերող, արդեն նշեցի անվտանգության խնդիրները, սահմանային խնդիրները, աղքատության մասին գոյություն ունեցող բոլոր տեսակի հարցերը եւ բնականաբար եկեղեցին անմասն եւ անտարբեր չի կարող մնալ այս բոլորին։ Եվ բարձրաձայնելով խոսելով դրանք, երբեմն շատ խիստ քննադատությամբ եւ մեծ մասն լուրջ գործելով, այսօր մեր խնամքի ներքո են գտնվում հազարավոր ընտանիքներ, որոնք իրենց զավակներին են ընծայել մեր կյանքի համար, եւ դրանք լինեն մեր ընտանիքներ Արցախում, թե Հայաստանի Հանրապետությունում, ուղղակի մեր խնամքի ներքո են, եւ սա եւս մեծ, չափազանց մեծ ապակինման գործընթաց է, որովհետեւ
Մենք չենք կարող անտարբեր գտնվել, որևէ առումով անտարբեր գտնվել մեր սիրելի ընտանիքների հանդեպ, որոնց մենակ թողնելը իրենց ցավի հետ ուղղակի դավաճանություն է բառից բուն իմաստը, որովհետև այդ ցավը իրենցը չէ, այնտեղ ծնված, մեծացած մարդիկ են, ովքեր ինքնուծավի են կատարել հավաքական նկարագրի համար։ Մենք ապրում ենք Հայաստանում եւ ոչ թե Անկլավստանում։ Ես սրա մասին շատ բազում առիթներով ասել եմ։ Մենք անկլավներ չունենք, մենք ունենք հայրենիք։ Եվ դա մեր լայնի առումով մեր հայրենական հողնը, որտեղ մեր արյունն է եւ մեր քրտինքն է, մեր ժառանգությունն է եւ մեր կյանքն է։ Եթե պիտի խլվեն, կտրտվեն, հարվածվեն եւ այլն, դա մեր կյանքն է, ինչ որ մի կտորի մասին չէ, եւ որևէ մեկի հայրենական ժառանգությունն ու սեփականությունը չէ, որ իր թեթև ձեռքով որոշի, թե սա անկլավը հանձնում ենք, չենք հանձնում եւ այլն։ Սա բացարձակ ուրացման գործընթաց է, թե դա այդպես է, եւ մենք հստակ կերպով ասում ենք, շատ հստակ, մենք ոչ անկլավ ունենք, ոչ էլ հանձնելիք Արցախ ունենք, բացարձակ, եւ այսօր դժվարության մեջ են գտնվում, նույնիսկ մեզ ներարկված այդ պարտվողականությունից բխած նվաստացման, ստորացման, ինչ որ առումով անելանելիության, անզորության, անճարակության, այս շարքը կարող եմ անընդհատ շարունակել, հոգեվիճակում ոչ թե գտնվում ենք, այլ անընդհատ ներդրում ենք, որ մենք այդպիսին ենք։ Ես անցյալ օր ուղիղ հարց եմ տվել մարդկանց, դուք այդպիսին եք, ասում, դուք այդպիսին եք, վկայեք դրա մասին, ասեք, որ այդպիսին եք, կամ ասեք, որ այդպիսին չեք, բայց ասելուց հետո էլ նաև գործողությունները կան, այդպիսին լինելու գործողությունը կերևա, եւ այդպիսին չլինելուն էլ բնականաբար արտահայտվում է, հետեւաբար մեզ համար ընտրության հարցը։ Գիտեք, ես շատ եմ խոսել այս մասին, որովհետեւ ինձ համար ցնցող վկայություն է եղել, մեր սահմանապակ կայանավան գյուղից տասնամյա երեխա Յուրա անունով, երբ միջոցառում էր մեր տղաներին նվիրված, իրենց հարակից գյուղը, որ իրենց դպրոցում էին ուսանել, այս երեխաները լացում էին աղեկտուր, եւ ինձ համար մի տեսակ գնահատելին այն էր, որ ասելով, որ դե պատերազմը ինչքան էլ որ ահասարսուր լինի, երեխաների կողքով անցած կլինի, իրենք կզգան, չեն զգա, բայց այդպիսի խորքով, ուղղակի հեղձուկով չեն կարողան ոչինչ արել, եւ երբ կանչեցի այդ փոքրիկին, ասելով, որ ինչու ես լացում, հասկանալու համար իր հոգեվիճակը, ասեց, գիտեք, ես ուզում եմ, որ մեր տղաներն իմանան, որ մենք իրենց հետ նույնն ենք։ Հիմա այդ նույնության փորձակարն է, այսպես ասեմ, ինչպես ենք նույնը, հայրենիք հանձնելով, ստորացած ծնկի վրա, թե նահատակության պատրաստ եւ մեր իրավունքները վերանվաճելով, այդ տղերքի նույն տղաների հետ նույնության գրավականը ո՞րն է։ Այս երեխան անմեղությամբ այդպես բացականչեց, եւ բացարձակ ճշմարտության մասին է դա։ Այդ իրավիճակում ենք հիմա գտնվում, եւ ընտրությունը մերն է լինելու, բաժանարար գիծը հիշելու համար մեր տղաների հետ նույնանալու, իրենց գործով, իրենց կյանքով եւ իրենց սխրանքով։ Այսօր որքան էլ դժվար է մեր իրավիճակ, ես միշտ ասել եմ սրա մասին, գնահատելով խորքային, այդքան էլ լայն հնարավորություն կա մեր սերունդների համար վերականգնելու մեր կյանքը եւ սխրանք գործելու, ի վերջո սերունդները ավերժանում են սխրանքով, ոչ թուլությամբ, անշուշտ թուլությամբ ու վախկոտությամբ ու դավաճանությամբ են ավերժանում, բայց այլևս այլ համատեքստում, մերժված համատեքստում, մզովյալ համատեքստում, իսկ սխրանքը յուրաքանչյուր սերունդի պատիվն է։